Օրեր առաջ Չավուշօղլուն հայտարարել էր, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը իրականում եռակողմ գործընթաց է և ամեն ինչ համաձայնեցվում է Բաքվի հետ, անկախ նրանից դա հայկական կողմին հայաստանցիներին դուր կգա, թե ոչ։ Հայկական կողմը ինչ դիտքորոշում ունի այս ամենի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Նախ ես կցանկանայի ճշգրտել, դուք ուղիղ մեջ բերում արեցիք և թարգմանություն, դուք տեքստը այդպես կարդացել եք, ես այդպիսի տեքստի ծանոթ չեմ, ես կարդացել եմ Չավուշօղլուի հայտարարությունը, որում ասում է, որ Թուրքիան մշտապես կոնսուլտացիաների մեջ է Ադրբեջանի հետ, կոնսուլտացիաներ բառնեմ ընթերցել, ինչպես? Այո։ Կոնսուլտացիաներ ենթադրվում են, որ համակարգվում են և առհասարակ այն, որ այդ երկու երկրները իրենց քայլերը կարող են համաձայնեցնել, մեզ շոկի չպետք է ենթարկել, չպետք է ենթարկի, դա կարող է ակնկալելի լինել։ Արդյոք դրանով պետք է պայմանավորված լինեն մեր դիրքորոշումներն ու գործողությունները, ոչ։ Եվ մենք Թուրքիայի հետ բանակցում ենք Հայաստան-Թուրքիա սահմանը բացելու վերաբերյալ առանց նախապայմանների։ Եվ այստեղ առաջնային կարևորություն ունի, թե մեր բանակցությունների արդյունքում երկողմ ՄԱՄԼ հաղորդագրություններում ինչ է գրված, եւ բոլորը շատ լավ գիտենք, որ թե թուրքական կողմը, թե հայկական կողմը արձանագրում են, որ այդ բանակցությունները ընդնանում են առանց նախապայմանների, եւ նաեւ գիտեք, որ կա նախնական կա պայմանավորվածություն երկու կոնկրետ արդյունքի շուրջ, երրորդ երկրների քաղաքացիների համար սահմանը բացելու, և երկրորդը ուղիղ օթային, բայց բեռնափոխադրումների իրականացման շուրջ։ Հիմա պետք է ջանքը գործադրենք, որ այս երկուսը իրականություն դառնան, թե արդյոք Թուրքիան Ադրբեջանի հետ իրենց փոխադարձ շահերը ինչպես կլուծի, կհամաձայնեցնի, թերևս իրենց գործը կոնսուլտացիաները թող անեն, մեր շահը պետք է հետաքրքրի, չէ՞, որ սահմանը բացվի և Հայաստանը շնչի, բեռնափոխադրումները կատարվեն։ Եվ այդ ընթացքում մենք, որ մեր ոչ մի կենսական շահ չստորադասենք այդ գործընթացին։ Այդպես էլ անում ենք, հետևողականորեն այդ մտահոգությունն ու տագնապը բերել այդ խոսակցության մեջ, ես կարծում եմ օգտակար չէ։ Նաև նախորդ հարցի համատեքստում կցանկանայի ասել, որ ձեր հարցից բխում է, կարծես թե Հայաստանը գուցե Զանգեզուրի միջանցքը բանակցում է, և Իրանն է, որ Հայաստանի սահմանների անխախտելիությունը ավելի հաճախ է պաշտպանում, քան մենք, դա ձեր թյուրըմբռնումն է թերևս, Հայաստանը չի բանակցում միջանցկային տրամաբանությամբ որևէ բան, բայց Հայաստանի շահից է բխում, որ Հայաստանի ճանապարհները իր հարևան երկրների հետ բացվեն և այդ բեռնափոխադրումները տեղի ունենան։ Այդ ուղղությամբ, այո, Հայաստանը պետք է բանակցի, իսկ այն, որ հարևան Իրանը պարբերաբար այդպիսի հայտարություններ անում է, շատ ողջունելի է, այսինքն այդ հարցում մենք ունենք դաշնակից, դա շատ լավ է, դա ոչ թե ցուցիչն է նրա, որ Իրանը ավելի շահագրգռված է ոչ միջանցկային ապաշրջափակման, քան մենք, ոչ, պարզապես այդտեղ կա շահերի համընկնում։ Եվ կարծես ձեր հարցի մեջ երկրորդ բաղադրիչ էլ կար, հիմնական հարցի մեջ ինչ-որ մի երկրորդ բաղադրիչ էլ կարծես կար, հա՞։ Հայկական կողմի դիտքորոշումը այդ համաձայնեցման վերաբերյալ, դա էլ հարց։ Մենք մեր հարաբերությունը Հայաստան-Թուրքիա առանց նախապայմանների երկողմ ֆորմատով ենք անում և չենք համաձայնեցնում Ադրբեջանի հետ, մյուս երկրները միմյանց հետ պարզ է, որ ազատ են, կարող են խոսել և արձանագրում են, որ խոսում են այդ կոնսուլտացիաներ բառի միջոցով։ Ձեր մեջ վերած տեքստին ես ծանոթ չեմ, գուցե կա, կընթերցենք, եթե հղում տաք։